Ախալքալաքի մունիցիպալիտետի Խավետ գյուղի բնակիչներն մի քանի շաբաթ է ինչ փորձում են գյուղն ու իրենց ապրոստի աղբյուրն պաշտպանել արջերից։ Ինչպես նշում է մեղվապահը, արջերն հերթով այցելել են Կարծախ, Միասնիկյան, Խավետ, Դադեշ եւ այլ գյուղեր։ Գյուղացիները վախեցած են։ Առավո ժամը 5-ին զարթա, տեսա պետանգները լրիվ, քանդու քարաբե։ Վեր գացա եկա, առանց օրերս հակնելու, քանի որ ապրոստս եսիգե միակ, տեսա լրիվ ջարդած են պետանգները։ Որոշեցինք, որ արջի երազի, 100% արջներ էր, գնացել եմ ախրքելագեմ դիմե, մեր ղեկավարությունը, ղեկավարությունը, սա որ Վրաստան այդ ձևի օրենք չկա, որ ես ձեզի օգնություն դամ, եթե ընդհանուր Վրաստանի մեջ եղնիր նման օգնություն, ես փոխհատուցում կգնայի դա։ Ուրիշ հնար չունեի, բերեցի փշալար եմ քաշե, ես լույսերն եմ գախե տոնազարի, դե գիշերը նստել եմ, ինչքան հնարավոր եղե, բայց դրանից հետո նորից երկու օր եկավ, երկու արջ են եղել ընդամենը, իմ տարածքի մեջ մտածը, բայց ընդհանուր ռայոնի մեջ քայնադեն դա չեմ կարող ասեմ։ Գյուղացիների խոսքով մի քանի ընտանիք վնաս է կրել, որի դրամական արժեքը տատանվում է 800-ից 1500 լարի սահմաններում։ Տեղացիներին անհանգստացնում է ոչ միայն պատճառած վնասը, այլև այն, որ ժամանակի ընթացքում արջերը կարող են հարձակվել գյուղացիների վրա։ Արջերը չգային միևնույն ժամանակ կարը հեռու էին, չէին մոդենա գյուղին։ Հիմա այս տարի մոդեցան։ Մոդեցանու վնաս տվեցին, որ ունիր բան, մեղու ունիր, հա վնաս տվեցին, քանի հոգու վնաս տվեցին, հա, մենակ մեր գյուղը չէ, հարևան գյուղերուն էլ վնաս տվեցին։ Արջերի հարձակումների հետ կապված ախալքալաքի քաղաքապետարանից պարզաբանում են, որ խնդրի մասին տեղեկացված են։ Նրանք դիմումներ են ստացել մի քանի գյուղի բնակիչներից, սակայն այս փուլում խնդրի լուծման կոնկրետ լծակներ չկան։ Մենք դիմումները ստացել ենք, վերանայել ենք։ Ուղղակի մեր տեղական ինքնակառավարման մարմնի օրենքի մեջ ունենք նմանատիպ կետ, ինչ ձևի կարող ենք օգնել մենք գյուղացուն, այսինքն տուժվողին։ Այսօրվա մեր պետությունը տալիս է նաև հնարավորությունը, ցանկացած մարդ իրավունք ունի իր ապրանքը ստրախովկա ապահովագրելու, այսինքն ստրախովկա ունենալու։ Մեր տեղի բնակիչները խուսափում են, արձագանքվել է ու մեծ ուշադրություն է դարձվել, մեզի շատ օգնել է մեր տեղի ոստիկանությունը։ Ամեն օրվա գիշերվա աշխատանքներ են տարվել, այսինքն սահմանին հատուկ լույսային կրակոցներ են եղել, ստացած նամակի համաձայն գրություն են գրել մեր գյուղ նախարարին, Գարեմոս Տասվիստա, Սոփլիս Մեորնոբիս մինիստրին, այսինքն տեղեկացնելով մեր տարածքի բնակչությանը նմանատիպ վտանգ է սպասվում։ Շրջենթրոնից ամենահեռու սահմանամերձ այս փոքրիկ գյուղի բնակիչներն այլ դժվարություններ էլ ունեն, ինչի պատճառով հաճախ ստիպված են լինում լքել գյուղը։ Նրանց համար հիմնական խնդիրը դժվար անցանելի ճանապարհներն են և բնական գազի բացակայությունը։ Խավեթի բնակիչներն այս արցով պարբերաբար դիմում են տեղական ինքնակառավարման մարմիններին։ Ռայոնից հեռու գաբրինք, ոչ ճանապարհ կա, ոչ հնավորություն կա, ոչ ապրելու հնար ունինք, մեր հալը չգիտեմ ինչ տիլի, ճանապարհները խոստովին սարքելու չեն սարքենք, ասում են փող չունինք, եպտի փող ունենան, որ մեր ճանապարհը սարքեն, ուղղակի անդաժան ապրուստ է մեր ապրուստը, մեռնիմ քեզի, հեչ հնար չկա ապրելու։ Իսկ կարգ ճանապարհ է ասիք։ Քանի տարի է այսպես է ճանապարհը։ Ես էլ Սովետը քանդվելն եմ, բայց նա երկու թվից էստին էս ծերին, ես ոչ ռեմոնտ դրածա, ոչ էլ բան էս ծերին ճանապարհը։ Ահա։ Անհնարին ապրել էս ծերը։ Ձմերը ոնց է, պապի։ Ձմերը ոչինչ, էլի։ Եթե ծուն եկավ, անհնար էր դալը, գեզա տենեն, ախարքալագս կան դրակտուրը մաքրինու էր տանք։ Գյուղացիների համար ինչ դժվարություն է առաջացնում։ Գյուղացիները ամեն սալարքան թանգցել է, բենզին տան արդատարած ապրանքս կարտոշկա գալ է, փորչոլոգ է, բան գալ է, դա անհնար է ծախել։ Ինտի չեն քա, այստեղ են դու դե տանես օր ինտի։ Ախր քալակ տանես մեքենանը, բանաշ ծախես, տանաշ ածկաս։ Քաղաքապետարանից պարզաբանում են, որ մշտապես հետաքրքրված են եղել այս գյուղով եւ ակտիվ աշխատանքներ են տարվում նշված խնդիրների լուծման ուղղությամբ։ Ազգային բանկի եւ մեր տարածքի ներկայացուցիչների հետ կնքվել էր պայմանագիր, այսինքն համաձայնության։ Խավետ գյուղի ճանապարհը լրիվությամբ
բիտոնը ասֆալտապատելու մասին էր խոսքը։ Ընդհանուր պրոյեկտի գինը կազմում էր 4 միլիոն ու կես։ Ուղղակի հենց այդ պանդեմիա կոչվածը երկրում արդեն իրող իրավիճակից ելնելով ինչ որ չափով սարեցվել էր այդ ընթացքի աշխատանքները։ Այս տարի մենք համապատասխան գրություն էինք ուղարկել, ուզում ենք իմանալ իրանց պատասխանը։ Այսինքն այսօրվա դրությամբ այդ պայմանավորվածությունը ուժի մեջ է, դե չէ։ Մոտ օրեր առաջ ստացանք գրություն, քանի որ այս տարի չեն պատրաստվում մեզի ֆինանսավորել, բայց պայմանավորվածությունը մնաց ուժի մեջ։ Մենք այս տարի պատրաստում ենք ինչ որ չափով ճանապարհեր հաշտեցնել արդեն մեր տեղական ունեցած բյուջեի հաշվին։ Գոնե հավասարեցնել այն չափի, որ ասենք մարտիկ ունենան ելումուտի հնարավորություն։ Տեղական ինքնակառավարման մարմիններից ժամանակին արձագանք եւ արկա խնդիրների լուծում են պահանջում Խավետ գյուղի բնակչությունը։